Առողջապահության նախարարությունը պարտավոր չէ ամեն օր բժշկական հաստատություններում ստուգումներ իրականացնել։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ այսօր հայտարարեց փոխնախարար Վահան Պողոսյանը, անդրադառնալով Քաջարանի բժշկական կենտրոնում մի քանի քաղաքացիների հեպատիտ C-ով վարակվելու դեպքին։ Այնտեղ ներհիվանդանոցային միջավայրում 8 մարդ հիվանդացել էր հեպատիտ C-ով, մեկն էլ վարակագիր է։ Այն միտքը, որ գիտեք, ինչ մենք պետք է այնտեղ աշխատող ամբողջ պերսոնալին, գլխավոր բժշկից սկսած մինչև ներքևի սանիտար կասկածենք իրենց գործառույթների մեջ, այդքան էլ այդպես չի, ախար, ճիշտ հասկացեք ինչ ենք ասում, մենք չենք կարող ամեն օր գնալ ասել դու ճիշտ աշխատի, սխալ աշխատի, Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավազդ Դվանյանը, ով ևս ներկա էր մամլո ասուլիսին, հավելեց, որ Քաջարանի բժշկական կենտրոնում վերջին ստուգումը նախորդ տարվա հոկտեմբերին է իրականացվել։ Ըստ նրա, բժշկական կենտրոնները հենց իրենք պետք է նման հսկողություն իրականացնեն, իսկ նախարարությունը կարող է օգնել ծրագրային դրույթներով։ Առողջապահության նախարարությունը տալիս է քաղաքականությունը, տալիս է ասում է ոնց պետք է նախամարիազերծես, ոնց պետք է մարիազերծես, ինչ ձեռնոցներով պետք է աշխատես, բոլորը, որ դուք նայեք, ամեն ինչը համաշխարհային առողջապահության կազմակերպության մոտեցումներին նույն շրջանակներով, ուրեմն առողջապահության նախարարի կողմից հաստատված մեթոդական ուղեցույցներն են, նորմատիվային ախտերը։ Այն ինչ որ պահանջվում, այդ աշխատանքը տարվում է։ Գործի առնչությամբ քնչական կոմիտեն քրեական գործ է հարուցել։ Նախնական ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ դեպքը տեղի է ունեցել, քանի որ վարակազերծված չի եղել բժշկական գործիքների մի մասը։ Սա Քաջարանի հիվանդանոցում առաջին նման դեպքը չէ։ 2 տարի առաջ ևս նույն կենտրոնում հակասանիտարական իրավիճակ էր արձանագրվել։ 2013-ին բացվեց Քաջարանի կենտրոնի նոր անհրաժեշտ սարքավորումներով հագեցած մասնաշենքը։ Խնդիր սակայն դրանով չլուծվեց։ Այդ հիվանդանոցը այնպես է կառուցած, իր այդ ծածկույթներով, գործիքներով, որ պետք էր ընդամենը այս նորմատիվ ակտերը ռեալ իրականացնել։ Քնչական նպատակներով Քաջարանի բժշկական կենտրոնի վիրահատարանն այժմ չի գործում։ Կենտրոնն ընդհանուր առմամբ աշխատում է, սակայն առանց տնօրենի վերահսկողության։ Տնօրեն Վարդան Ավակյանը աշխատանքի չի ներկայանում և հեռախոսազանգերին չի պատասխանում։ Հարցին, թե որտեղ է գլխավոր պատասխանատուն, առողջապահության նախարարությունից պատասխանեցին՝ նա վատառողջ է։ Հեպատիտ C-ով վարակվածներն այժմ բուժում են ստանում Քաջարանում, Երևանում և Կապանում։ Բժիշկները ջանք են գործադրում, որ հիվանդների սուր վիճակը չփոխվի քրոնիկականի։ Այս դեպքում յուրաքանչյուր հիվանդի բուժման համար տարեկան 5000-ից 20000 ամերիկյան դոլարին համարժեք գումար կպահանջվի։ Հանրապետության գլխավոր վարակաբան Արա Ասոյանը հայտնեց, որ հովանավոր արդեն կա, կազմակերպության անունը սակայն չի նշվում։ Առողջապահության նախարարը անձամբ այդ աղբյուրը գտել է, ես էլ անձամբ այդ աղբյուրի հետ խոսել եմ և նա հաստատեց, որ այո, այն քաղաքացիները, այն պացիենտները, ովքեր կունենան բուժման կարիք, նրանք պատրաստ են ֆինանսավորել։ Հայաստանում հեպատիտ C-ով վարակվածները կազմում են բնակչության 4%-ը։ Համավարակներով զբաղվող հասարակական կազմակերպության ղեկավար Անահիտ Հարությունյանը նշում է, որ եթե Քաջարանի դեպքը հայտնի է, ապա կան հիվանդներ, ովքեր շատ ուշ են իմանում, որ հիվանդանոցում այդ հիվանդությունն են ձեռք բերել։ Ըստ նրա, մոնիտորինգ միայն առանձին վայրերում է անցկացվել և չկա հեպատիտ C-ի բուժման ազգային ծրագիր։ Մենք այդ կարգի ծրագրեր ունենք թե տուբերկուլյոզի համար, թե միավարակի համար, և կարծում եմ հեպատիտ C-ի համար էլ որ ունենայինք, շատ լավ կլիներ, և դա մեր առաջնախարարության դիմացն է, մեր նամակում առաջարկներից մեկն էր, որ շատ կարևոր է ունենալ ազգային ծրագիր, առանձին ֆինանսավորում, որը կնախատեսի։ Եվ միգուցե ազգային ծրագիր ունենալուց հետո հնարավոր կլինի գտնել դոնորներ, ինչը որ կա տուբերկուլյոզի ծրագրում, ինչը որ կա միավարակի ծրագրում, քանի որ հիմնական գումարները ապահովում է ոչ թե պետությունը, այլ արտաքին դոնորները։ 2014-ին Քաջարանի բժշկական կենտրոնում 191 հիվանդ է վիրահատվել, ովքեր նույնպես հնարավոր է, որ վարակված լինեն հեպատիտ C-ով։ Լաբորատոր հետազոտության արդյունքները մի քանի օրից կհրապարակվեն։ Առողջապահության նախարարության աշխատանքային խումբը արյան նմուշները ստուգելու համար դրանք բերել է Երևան։ Ազատության այն հարցին, թե արդյոք նախարարության արձագանքը չի ուշացել, եթե դեպքը հայտնաբերվել է դեկտեմբերին, իսկ նախարարության կողմից խումբ դեպքի վայր է ուղարկվել միայն օրեր առաջ, փոխնախարար Վահան Պողոսյանը պատասխանեց, որ ի սկզբանե հարցով զբաղվել են նախարարության տարածքային մարմինները։